Սարակության համար շատ կարևոր է հայ մեծերի փառաբանում ու մեր պատմական հերոսների մեծարումն ու նրանց կյանքին ժամանակ առ ժամանակ անդրադառնալը։ Այդ նպատակով գրող հրապարակախոս Ռուբեն Սիմոնյանը Տավուշի մարզպետարանում կազմակերպել էր մի միջոցառում, նվիրված ազգային ազատագրական պայքարի քաջարի մարտիկ մանկավարժ գրող հոգևորական հասարակական գործիչ և թարգմանիչ Հակոբ Սարիկյանին։ Դժբախտաբար քչերին է ծանոթ այս անունը, և շատ քչերը գիտեն, որ նա Տավուշյան աշխարհի զավակն է, ծնված նախկին Վերինախդան գյուղում։ Միջոցառումը նպատակ ուներ վերհիշելու մեր հրոսական անցյալի հերոս հայրենակցին։ Տավուշի մարզպետ Արմեն Ղուլարյանը շնորհակալություն հայտնեց Ռուբեն Սիմոնյանին և նշեց, որ թե որքան կարևոր է նման մարդկանց օրինակը նոր սերունդի կրթման և դաստիարակման համար։ Այսօր լրանում է մեր մեծ հայրենակից վիրահական շարժման հրամանատար, մանկավարժ, հոգևորական, Հյուսիսային Կովկասում Հայաստանի Հանրապետության անդրանիկ դեսպանոր, գրող, թարգմանիչ Հակոբ Սարիկյանի ծննդյան 143-րդ ամյակը։ Պատմության էջերից դուրս են մնացել բազմաթիվ հերոսներ և հերոսապատումներ։ Եվ այդ էջերը գրելու, լրացնելու, անցյալը վերագտնելու և արժեքավորելու խնդիրը առավել քան արդիական է։ Եվ յուրաքանչյուր հայտնագործում, բացահայտում արժանի առանձնատու դիտարկման և դրվատանքի։ Բոլորիս անունից իմ երախտագիտությունն եմ հայտնում այս միջոցառման հեղինակին, պարոն Ռուբեն Սիմոնյանին, ով տարիներ շարունակ պեղել է մեր լեռնաշխարհի կարևորության էջերը, մոռացումից փրկել բազմաթիվ անուններ և վավերագրել, մեզ վերադարձրել մեր անցյալը։ Տավուշցիներիս համար մեր հայրենակցի Հակոբ Սարիկյանի անունը առավել հարազատ ու թանկ է։ Եվ այս առումով Ռուբեն Սիմոնյանի աշխատանքը ոչ միայն գիտական արժեք է, այլ նաև փակ դռների բանալի, որտեղ գտնում ես բազմաթիվ հարցերի պատասխաններ։ Այսօր մենք գտանք Հակոբ Սարիկյանին։ Տավուշ մարզային թերթի դեկտեմբերի մի ամբողջ համար նվիրված է մեր հայրենակցին։ Ուսումնասիրությունը նոր է և ամեն մի նոր իրավունք ունի մկրտության, ծեսի և ոգեկոչության։ Սա է մեր այսօրվա միջոցառման իմաստն ու նպատակը։ Միջոցառման սկիզբն ազդարարվեց տերունական աղոթքով։ Իջևանի Սուրբ Ներսես շնորհալի եկեղեցու Տեր Սիմեոն Քահանա Առաքելյանը նույնպես խոսեց հայ մատմագրական էջերի անդրադարձի մասին։ Այսպիսի միջոցառումներ անհրաժեշտ են և պետք են մեզ, քանի որ մոռացությունից մենք դուրս ենք հանում մեր պատմության էջերը, որոնք, որ կարծես, մոռացված են և մոռացված են այն մարդիկ, որոնք, որ այդ պատմությունը կերտել են, որոնք, որ եղել են այդ տարիների մեր առաջնորդները, ղեկավարները, մարդիկ, որոնք, որ առաջնորդել են մեր ժողովրդին, մեր ազգը, տեր են կանգնել և մեր շահերին և մեր ժողովրդին և նաև պահպանել են ազգային ոգին և ծառայել են ազգին և պետությանը։ Հակոբ Սարիկյանը մեզ համար մոռացված է և իրեն հիշում էին համագյուղացիները, իր հարազատները, բայց հասարակության համար, հասարակության լայն շերտերի համար, մեր դիտության համար, մեր եկեղեցու համար ինքը կարծես մոռացված էր, բայց պատմությունը միշտ ամեն ինչ իր տեղն է կարգավորում և այսօր նաև շնորհակալ ենք պարոն Ռուբեն Սիմոնյանին այս գործը կատարելու համար և պատմության բաց էջերից դուրս հանելու համար Հակոբ Սարիկյանի անունը։ Հակոբ Սարիկյանի կյանքի բոլոր մանրամասները Ռուբեն Սիմոնյանը նախ ներկայացրել է Տավուշ թերթի դեկտեմբերի համարում, ամբողջությամբ նվիրելով Հակոբ Սարիկյանի ծննդյան 140-ամյակին։ Մեր հայրենակիցը ծնվել է 1872 թվականին շինական առզումման Սարիկյանի ընտանիքում։ Նա ծնվել է ազգասիրական ոգով։ Երիտասարդ Կիրակոսը, նույն ինքը Հակոբ Սարիկյանը, իր քերու շնորհիվ և օգնությամբ ստանում է կրթություն, հնարավորություն է ունենում մոտիկից շփվելու հայոց մտքի մեծերից Ղազարոս Այաղանի, Պերճ Պրոշյանի, Ռաֆու, Գրիգոր Արզրու
Ադրունու եւ այլ անվանի ժամանակակիցների հետ։ Հետաքրքրասեր Հակոբն այս միջավայրում կայանում է որպես հայ մտավորական եւ ազգային գործի։ Ուսումնառությունն ավարտելով 19-ամյա Հակոբ Սարեկյանը սկսում է մանկավարժական իր բեղուն գործունեությունը։ Երկար կարելի է խոսել հերոսի կյանքի եւ գործունեության մասին, բայց կարևորն այն է, որ նա եղել է ֆիդայական շարժման հրամանատար մանկավարժ, հոգեվորական բարեգործ, Հյուսիսային Կովկասում Հայաստանի դեսպանորդ գրող եւ թարգմանիչ։ Նրա ջանքերով ընդհանրապես հայացել են 35 գրքեր, գեղարվեստական, մանկական, պատմագրական ժանրի աշխատություններ, հասարակագիտական, բնական եւ տեխնիկական ձեռնարկներ, որոնց կարիքը չափազանց զգացվում էր 1920-ից 1930-ական թվականներին։ Ուսումնատենչ հայ սերունդը տասնամյակներ շարունակ կրթվել է դրանցով, առանց իմանալու թարգմանչի ով լինելը։ Այս մեծանուն մարդուն անդրադառնալու համար ի շնորհակալությունը Ռուբեն Սիմոնյանին հայտնեց այժմյան Գանձաքար համայնքի համանքապետ Շահեն Շահինյանը։ Հյուրեր, սիրելի գանձակարծիններ, սիրականից այսօր մեծ հայտնություն էր մեզ համար, բոլորիս համար, որ նման մարդ, նման ֆիդայի, որ մեր համագյուղացին է, մենք իրականում մեզ համար նորություն էր այս ամեն ինչը։ Ես մեր բոլորի կողմից խորին շնորհակալություն եմ հայտնում ձեզ բոլորին, շատ շնորհակալ եմ։ Իսկ Տավուշի մարզպետ Արմեն Ղուլարյանը հանդես եկավ առաջարկով որևէ կերպ համայնքում Հակոբ Սարիկյանի անունը հավերժացնելու համար։ Ամբիոնից Ռուբեն Սիմոնյանը մանրամասն ներկայացրեց Հակոբ Սարիկյանի կյանքի դժբախտություններն ու վերելքները։ Ռուբեն Սիմոնյանը նաև պատմեց, թե ինչու է Հակոբ Սարիկյանին համարում մեծ ընհերոս։ Դժբախտությունը նրան չեն գնահատել աշխատանքով, գնահատել են բամբասանքներով։ Եվ նրա մեծագույն դժբախտությունը նա է եղել, ինչու է մոռացման ճանապարհով գնացել։ Երբ որ ստեղծել են նոր կրոն անունով ամսագիրը, նրան հաստատում են գլխավոր խմբագիր, իսկ այդ պայմաններում ինքը կարող էր ապահով երջանիկ ապրել մինչև իր օրերի վերջը։ Նա հրաժարվում է, ասելով, որ ես հրաժարական եմ տվել, դուրս եմ եկել կրոնական ծառայությունից, ես նորից չեմ ցանկանում կրոնական ծառայության վերադառնամ, դա կուլչ են տվել կոմունիստ ղեկավարները, թե ինչու մեզ ընդդիմանում է, ինչու հլու հանազան մեզ չի լսում։ Իսկ Հակոբ Սարիկյանը սկզբունքի մարդ է եղել, ազնիվ մարդ է եղել։ Ահա այս Հակոբ Սարիկյանը, որ մեր ազգի մեծերի հետ հանդիպել է իր պատանեկության տարիներին, իսկ իր այրության տարիներին նա նստել վեր եկացել մեր ժողովրդի մեծերի հետ, առաջին հանրապետության ղեկավարների հետ։ Նա Քաջազնունի, Խատիսյան, Սիմոն Վրացյան, նա նստել վեր եկացել Խորհրդային Հայաստանի ղեկավարների հետ, Աշոտ Հովանիսյան, Ասքանազ Մրավյան, մնացածներին ես հիմա մոռանում եմ ասել, բայց այդ անհատականությունը այնպիսինն է եղել, որ նա բոլորն են ընդունել, բայց դժբախտաբար ժամանակի այդ վայրի վերումները ամբողջ նրա մրուրի մեջ է մնացել, մրուրի ժամանակի, եւ նա մոռացության է մատնում այդ դժբախտությունը մեզ։ Ես Տավուշ թերթում գրել եմ, նա մեծ էր ավելի քան եղավ, նա մեծ էր ավելի քան եղավ, նա մեծ է եղել որպես ֆիդայական շարժման առաջնորդ մոռացված, նա մեծ է եղել որպես մեծ մանկավար, ափսոս, նա մեծ է եղել որպես հոգևորական գործիչ, շատ ափսոս, նա մոռացվել է որպես մեծ բարերար, գաղթականության նեցուկը, հույսը եղել է Հակոբ Սարիկյանը, հազար ափսոս։ Նա վերջապես, ես ասացի ամբյոնից, հիմա էլ կրկնեմ, 150,000 գաղթականներին, որոնք արգելարանի մեջ տառապելիս են եղել Դարյալի ձորի, նա է այդ տառապանքից անել այդ մեծ մարդը, այդ մեծ խելքի տեր անհատականությունը, ոչ պետությունն է, այն ժամանակ դեռ պետություն չի եղել, ոչ հանձնարարություն է ունեցել, ոչ խնդրանք է ունեցել, ամեն ինչին նա տեր է կանգնել, եւ նրա համար սերունդները պետք է երախտապարտ մնան։ Վերջապես, նա դուք տեսեք, առաջին հանրապետության ժամանակ եղել է հյուպատոս։ Հյուպատոսությունից նա գալիս է, որ իր հաշվետվությունը ներկայացնի, հեռանա այդ աշխատանքից։ Խորհրդային Հայաստանի արտաքին գործերի նախարարը նրան հանդիպում է ճանապարհին Բաքվում եւ նրան ասում է՝ հետ դարձիր Հակոբ եղբայր, դու Հայաստանին ես պետք,
դու ոչ գաղափարական ես, գաղափարներին ես պետք, ոչ էլ առանձին կուսակցություններին, դու պետք ես հայրենիքին, Հայաստանին։ Վերադառնում է, եւ նա իր աշխատանքը կատարել է ազնվորեն միջև վերջ։ Դժբախտությունը հետո է սկսվել, երբ որ նա եկել է եւ նրան երբ որ անհնազանդություն է հանդես բերել Հայաստանի կոմկուսի ղեկավարներին, այն ժամանակվանից արդեն նրա դժբախտությունը սկսել է եւ հաճախ նա հուսահատության է հասել, այնպիսի հուսահատության, որ երևում է, որ ցանկացել է կյանքից հեռանալ։ Վերջապես ապրել է, նորից ուսուցչություն է արել 1945 թվականին, երբ որ արդեն իր սիրելի տղան Մագադանի, հեռավոր Մագադանում արդեն նրա կյանքը ընդհատվել էր, իր կյանքն էլ է ընդհատվում, եւ մայր հողը նրան ընդունել է նրա մարմինը։ Նրա հոգին Տեր Հայրն ասեց, երևի հայր Աբրամի գրկում է, իսկ մեր պարտքն է վերադարձնել Հակոբ Սարիկյանի պես մեծերին, վերադարձնել ժողովրդին։ Դա Գանձակարյան երևույթ չէ, դա նա Տավուշյան երևույթ չէ, նա համահայկական երևույթ է։ Հետայսու պետք է Հակոբ Սարիկյանին պաշտեն, սիրեն եւ դեպի նրա հիշատակը այն ոգեղեն արահետը երբեք այլևս մացառուտով չպատվի։ Միջոցառման ներկա նոր եւ ավակ սերունդը տպավորված էր միջոցառման հագեցված բովանդակությամբ։ Հրաշալի միջոցառում էր նվիրված հանիրավի մոռացված Հակոբ Սարիկյանին, որը Ռուբեն Սիմոնյանի ջանքերով վերանվեց Տիմենք Փարքտան վերանցյալներին, հատկապես նրանք, ովքեր Հայաստան աշխարհի հերոսներն են։ Լիա Ճաղարյան, Մարտիկ Ճաղարյան, Բամբեր։